Ողջույն բոլորին։ Ուզում եմ ձեզ ցույց տալ այս նախշը։ Բավականին հետաքրքիր է, գործվում է հելունով։ Եվ սա մյուս կողմն է։ Կարող եք գործել ժակետ, ժիլետ, պայուսակ նաև։ Ինչ որ ցանկանաք, աբադոկ նույնպես, գլխարկ։ Հատերը հավաքում եք այնքան, ինչքան որ ձեզ է հարկավոր։ Գործել եմ 4 համարի հելունով։ Մտավոր հավաքեցի 12 օղակ, երկրորդից գործում ենք ոչ թելով սյուներ ամբողջում։ Երկրորդ չարքը մեկ օղակ բարձրանում ենք, պտտեցնում ենք։ Անմիջապես առաջինից գործում ենք մեկ ոչ թելով սյուն, մեկ օղակ։ Մեկը բաց ենք թողնում հաջորդից, մեկ ոչ թելով սյուն, մեկ օղակ։ Առաջինը բաց ենք թողնում երկրորդից, մեկ ոչ թելով սյուն, մեկ օղակ։ Մեկ բաց ենք թողնում հաջորդից եւ այսպես մինչեւ շարքի ավարտը։ Մեկ օղակ եւ իհարկե այստեղ։ Մեկ օղակ ենք բարձանում, պտտեցնում աշխատանքը։ Գործում ենք մեկ ոչ թելով սյուն, առաջին օղակից մեկ, երկրորդից եւ այս մյուս միասին գործում ենք հավաքում մեկ օղակ, նորից նույն անցքից մեկ, հաջորդից, հաջորդից, երեքը միասին մեկ օղակ, եւս մեկ, երկու, երեք, մեկ օղակ, մեկ, երկու, երեք եւ մեկ օղակ։ Շարունակում ենք նույն անցքից 1, 2 եւ 3։ Մեկ օղակ եւ անպայման այստեղ եւս նույն անցքից գործում ենք 1 ոչ թելով սյուն։ Մեկ օղակ պտտեցնում ենք։ Առաջինից գործում ենք 1 ոչ թելով սյուն, մեկ օղակ։ Այստեղ նաև անցքեր կան։ Այդ անցքերից մեկ ոչ թելով սյուն, մեկ օղակ, մեկ ոչ թելով սյուն, մեկ օղակ, և վերջում այստեղ անպայման գործում ենք։
Հաջորդ շարքը. Մեկ օղակ պտտեցնում եք աշխատանքը։ Բոլոր սյուներում գործում եք ոչ թելով սյուն։ Բոլոր անցքերով։ Եվ վերջինը։ Հաջորդ շարքը մեկ օղակ բարձրանում եք։ Առաջինից գործում եք մեկ ոչ թելով սյուն, մեկ օղակ։ Բաց եք թողնում մեկ օղակ։ Բաց եք թողնում հաջորդից ոչ թելով սյուն, մեկ օղակ։ Բաց եք թողնում հաջորդից։ Մեկ օղակ պտտեցնում եք աշխատանքը և արդեն սկսում եք գործել այստեղից։ Մեկ ուղիղ այստեղ եք, առաջինը բաց եք թողնում, մեկ անցքից երկու անցքից երեք, մեկ օղակ նույն անցքից, անպայման նույն անցքից եք մտցնում, և այս վերջում նույն անցքից ևս մեկ օղակ։ Եվ արդեն շարունակում եք, ինչպես որ այստեղից գործեցինք, մեկ օղակ պտտեցնում եք և գործում եք առաջինը, մեկ ոչ թելով սյուն, օղակ, նորից ես անցքից, մեկ ոչ թելով սյուն, նորից ես անցքից։ Ահա, գործում եք կրկին այստեղից, այստեղից հիմա սկսեցիք, սա նոյլ շարունակում եք մինչև այստեղ, հետո նոյլ շարունակում եք, ամեն անգամ սկսում եք այս շարքից, հիմա ևս պտտեցնում ենք, այս շարքում գործում ենք ամբողջը ուղիղ, հաջորդ շարքը գործում եք մեկ օղակ, մեկ ոչ թելով սյուն, մեկ օղակ, երկուսը բաց եք թողնում, այստեղից ոնց որ արդեն նորից շարունակում եք, մեկ օղակ, մեկը բաց եք թողնում երկրորդից, պտտեցնում եք, այստեղ ավել եմ եղել, պտտեցնում եք,
Եվ այստեղից կրկին գործում 1 2 3 միասին 1 ուղակ 1 2 3 միասին 1 ուղակ 1 2 3 1 ուղակ 1 2 3 1 ուղակ 1 ուղակ եւ նույն անցքից։ Ահա, եւ արդեն շարունակում եք ինչպես որ գործեցինք։ Այստեղ սա, այստեղից պետք է չունեի։ Ահա։ Եվ ստանում եք նույն գործվածքը։ Ինչպես որ սա է։ 2-3-ն բավականին գեղեցիկ են ինչ որ մի բան գործելու համար։ Այսքան այսօր։